Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, տաղավարում քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադելյանը։ Բարև ձեզ, պարոն Բադելյան։ Սկսենք տեղեկատվական մանիպուլյատիվ այն հոսքերից, որոնք սկզբում պայթեցին ադրբեջանական լրատվամիջոցներում, այնուհետև ռուսական ու եկան հայկական տիրույթ։ Խոսքային տեղեկատվության մասին է, որ Բաքուն սկսել է օգտագործել Հայաստանի օդային տարածքը։ Առաջին տպավորությամբ որևէ արտառոց բան չկա, որովհետև այդ օդային տարածքը բաց է եղել, պարզապես 2014 թվականից Բաքուն հրաժարվել է օգտագործել այն։ Կարող ենք ասել, որ Ադրբեջանը սրանով փորձում է որոշակի լարում մտցնել Իրանա-հայկական հարաբերությունը ների մեջ այն տեղեկատվության ֆոնին, երբ Իրանը հայտարարեց, որ փակում է Ադրբեջանի ռազմական փոխադրումների համար իր օդային տարածքը։ Իհարկե, չափազանցություն կլինի մտածել, որ այս կերպ հնարավոր է այդ հայ-իրանական լարվածությունը առաջացնել, որովհետև ի վերջո իրավիճակը շատ արագ պարզաբանելի է գոնե պաշտոնական մակարդակում, եւ ըստ այդմ մտածել, որ դա կխանգարի կամ վնաս կհասցնի հարաբերությանը, թերևս չարժե, բայց այն, որ այդ օրինակ տեղեկատվական հնարքներով փորձ կարվի պարբերաբար լարվածության մեջ պահել եւ այսպես տագնապալի անորոշ կամ այլ ավելի խուճապային տրամադրություններ խթանել Հայաստանում, սա անկասկած եւ ակնհայտ է, որ Ադրբեջանը պարբերաբար փորձ է անում հնարավոր բոլոր առիթներն օգտագործել դա անելու համար, եւ կասկած չունեմ, որ այդ միտումը առկա է նաեւ այս պարագայում, հատկապես որ կարծես թե այս ընթացքում ամենևին առաջին անգամը չէ, որ Բաքուն օգտագործում է կամ օգտվում է Հայաստանի օդային տարածքից, եւ ինչպես նշեցիք, այդ տարածքը երբեք փոխադարձաբար ընդ որում փակ չի եղել, հետեւաբար այստեղ իսկապես քաղաքացիական թռիչքների տեսանկյունից որևէ արտառոց բան չկա, բայց մենք տեսնում ենք, որ երբ դա համադրվում է նաեւ մեկ այլ կեղծ տեղեկատվության հետ, ըստ որի Իրանը փակել էր նաեւ քաղաքացիական ավիացիայի համար օդային տարածքը, ինչը կրկնեմ կեղծ տեղեկատվություն էր եւ ակնհայտ է, որ դա տարածվել էր զուգահեռ, այդ ֆոնին ստացվում էր, որ Իրանը փակել է Ադրբեջանի առաջ ունենալով խնդիրներ, եւ Հայաստանը բացել է, սա տպավորություն է ստեղծում, որ այսպես մեջքից հարված է Իրանին եւ այլն։ Ահա այս հնարքներ կիրառել Ադրբեջանը, կարծում եմ, որից օգտվեց թե Ադրբեջանը, եւ թե փորձարեցին կամ կանեն կամ անում են օգտվել այն շրջանակները, որոնք Հայաստանում առաջնորդվում են այս իրավիճակները գեներացնելու տրամաբանությամբ եւ քաղաքական խաղադրույք են կատարում այսպիսի իրավիճակների վրա։ Եվ այստեղ իհարկե մենք պետք է անդրադառնանք պետական տեղեկատվական քաղաքականությանը, որ վարվում է Հայաստանում, կամ եթե այսպես ասենք, որը չի վարվում Հայաստանում։ Մենք դասեր չքաղեցինք, չէ՞, պատերազմի։ Սա հերթական անգամն է, որ դրսևորում է, որ այդ տեղեկատվական քաղաքականությունը, այդ քաղաքականությունը վարող, համակարգող որևէ կառույց կամ ինստիտուտ չի աշխատում, եւ մենք գործ ունենք հերթական անգամ հաջողված, թեկուս կարճաժամկետ, բայց հաջողված տեղեկատվական դիվերսիայի հետ, իսկ թե ինչ նշանակություն ունի տեղեկատվությունը այսօրվա հիբրիդային պատերազմների աշխարհում, սա թերևս ավելորդ մեկնաբանության առիթ կամ կարիք չունի։ Իրան-ադրբեջանական լարվածության ետևումում ականջներն են, պարոն Բադելյան։ Այստեղ ականջներ փնտրելու կարիք առանձնապես կարծում եմ չկա էլ, որովհետև ակնհայտ է ընդհանրապես, թե համաշխարհային լարված միջավայրը, թե ռեգիոնալ լարված միջավայրը, թե մասնավորապես իրանական խնդիրը, որը վաղուցված խնդիր է եւ տարբեր փուլային զարգացումներ է ունենում, այսօր տեղի ունեցավ մի իրադարձություն, որը բավական ընդգծված կերպով ցույց դրեց, թե որն է բուն խնդիրը։ Մոսկվա մեկնեց Իրանի արտգործնախարարը, որը հանդիպում է ունենում Լավրովի հետ, բայց դրանից ժամեր առաջ Մոսկվա զանգահարեց Միացյալ Նահանգների պետքարտուղար Բլինքենը եւ տեղի է ունեցել Լավրովի հետ հեռախոսազրույց, որի ընթացքում ըստ Ռուսաստանի արտգործնախարարության հաղորդագրության քննարկվել է Իրանի միջուկային ծրագրի շուրջ բանակցությունը, այդ բանակցությունը առաջ մղելու հարցը, որում ուշադրության էր արժանի այն, որ հենց այս հարցն էր միայն կոնկրետ նշվում հաղորդագրության մեջ, որպես առարկայական քննարկման առարկա։ Մյուսը նշվում էր, որ այլ երկկողմ օրակարգի հարցեր են քննարկվել։
Այն, որ Իրանի արտգործնախարարի Մոսկվա մեկնելուց եւ Լավրովի հանդիպումից ընդամենը ժամեր առաջ Միացյալ Նահանգների պետքարտուղարը զանգարում է Լավրովին եւ քննարկում են Իրանյան միջուկային խնդիրը, սա վառ կերպով ցույց է տալիս, որ այս օրերին ծավալվող եւ ասես բավական թեժ լարված զարգացում ունեցող իրադրությունը պայմանավորված է հենց այս խնդրով եւ Իրանի բուն մտահոգությունը հենց այս խնդիրն է, այլ կերպ ասած ոչ թե միջանցքը, ինչպես կարծում էին մեր շատ հայրենակիցներ, Իրանը դիտարկելով որպես այս միջանցքի անվերապահ պաշտպան, այն միջուկը, եթե կարող ենք այսպես պայմանականորեն ասել, այսինքն միջուկային խնդիրը, եւ այստեղ արդեն իհարկե կարող ենք ամենատարբեր դիտարկումներ անել, թե այդ լարվածությամբ Իրանը փորձում է ինչ որ շանտաժի միջոցով ժամանակ շահել կամ պայմաններ թելադրել, թե փորձում է պարզապես ինքնապաշտպանվել, զգալով որ կարող է մեծանալ ճնշումը և Իրանին կարող են պարտադրել կամ վերադառնալ Վիեննայի բանակցություն այն պայմաններով, որը կբավարարի Արևմուտքին կամ Միացյալ Նահանգներին, կամ կարող է հետևել կոշտ որևէ գործողություն, ընդ որում հիբրիդային բնույթի, որը Իրանի թե միջուկային այդ տեխնոլոգիական ներուժին կարող է հարվածել, թե ընդհանրապես քաղաքական հարված կարող լինել։ Սա ընդհանուր առմամբ անշուշտ բավական մտահոգիչ իրավիճակ է, և այն, որ բուն խնդիրը այս ամենի բուն շարժառիթը միջանցքը չէ, այսպես ասած, սա ամենևին մխիթարություն չէ մեզ համար կամ հանգստացնող հանգամանք չէ, որովհետև մենք գործ ունենք շատ ավելի առանցքային խնդրի հետ, շատ ավելի գլխավոր խնդրի հետ բոլոր կողմերից, և այստեղ հետաքրքրություն ներկայացնող բոլոր կողմերի համար այդ գլխավոր խնդրի լուծումը կարող է, այսպես ասենք, ստեղծել իրավիճակ, որում մեր միջանցքի խնդիրը կարող է դառնալ, այսպես ասենք, գործիքներից կամ միջոցներից մեկը, լինի դա Իրանի համար, Միացյալ Նահանգների համար, Ռուսաստանի համար, այսինքն ենթակա լինի գլխավոր խնդրի լուծման որևէ process-ի, ինչ տրամաբանությամբ կզարգանա այդ process-ը շատ դժվար է ասել, բայց ամենայն դեպս մեզանից սա պահանջում է չափազանց աչալրջություն, մենք պետք է հասկանանք, որ եթե ունենք այդ միջանցքային օրակարգը չեզոքացնելու խնդիր, ապա սա առավելապես մեր լուծելիք խնդիրն է, որևէ պատրանք պետք չէ ունենալ որևէ արտաքին աջակցության տեսանկյունից, այդ թվում Իրանի, և այս առումով մենք պետք է չափազանց ուշադիր դիտարկենք զարգացումները և որևէ կողմի հետ մեր հարաբերությունը չվնասելով նաև չդառնանք որևէ կողմի հետ հարաբերության գերի։ Սա է խնդիրը, և այս խնդիրը պետք է կարողանանք լուծել անցնելով այս բարդ գործընթացը։ Լավագույն տարբերակը կլինի իհարկե, եթե ի վերջո Իրանը վերադառնա բանակցային գործընթաց, Վիեննայի գործընթացը վերսկսի և մենք ունենանք լիցքաթափում։ Թբիլիսի, Վիլնյուս, Մոսկվա, հա, Նիկոլ Փաշինյանի այցելությունների տրամաբանական շղթան կարող ենք հասկանալ։ Ես չեմ կարծում, որ այստեղ հատուկ ընդգծված շղթա կա, կա ընդհանուր աշխատանք բոլոր հնարավոր ուղություններով, որը մի կողմից կարող է լինել նախաձեռնության դրսևորում, մյուս կողմից արձագանքի դրսևորում։ Եթե դիցուք դիտարկենք Վիլնյուս այցը, ապա այստեղ ընդհանրապես մերձ Բալթյան ուղությունը Հայաստանի անկախությունից ի վեր եղել է Հայաստան արևմուտք հարաբերության կոմունիկացիաներից մեկը, այսինքն ըստ աստիճանների, և որոշակի աստիճանում ունեցել այդ կոմունիկացիայի դերը։ Ես կարծում եմ այստեղ անշուշտ Վիլնյուս այցը տեղավորվում է այս տրամաբանության շրջանակում, և օրակարգերի արդեն նեղ շերտերը, համատեքստերը, տողատակերը, սրանք առանձին քննարկման առարկա են, հասկանալի է Հայաստանի համար հիմնարար խնդիրներ են, նախ Մինսկի խմբի ձևաչափի ներքո բանակցային գործընթացը կամ ուղիղ խոսակցության, այսպես ասենք, խաղաղ գործընթացի ծավալման հարցը, և երկրորդը այդ միջանցքային օրակարգի սպասարկման, մերժման, հասկանալի է, որ այստեղ միարժեք մերժումը մեր դիրքորոշումն է, բայց կարծես թե այդ միարժեք մերժման դիրքորոշում չկա միջնորդ հնարավոր տերությունների միջև, բայց մեր խնդիրն է առավելագույնս չեզոքացնել և հեռու տանել այս հարցը։ Ինչպիսի հաջողություն կարող է արձանագրված լինել Լիտվայցի ընթացքում, չեմ կարող ասել, բայց մեծ հաշվով չեմ էլ կարծում, որ այդ այցը ինչ-որ վճռորոշ հանգամանքների արձանագրում էր, և հատկանշական է նաև, որ Լիտվա այցին զուգահեռ հայտնի դարձավ, որ կլինի նաև Պուտին Փաշինյան հանդիպում առանձին, այո,
հանդիպումը։ Ինչ ակնկալեր, կարող ենք ակնկալել, որ այս հանդիպումը նախապատրաստում է ապագայում Ալիև-Փաշինյան հանդիպումը, որի վերաբերյալ կողմերը բավական լոյալ են։ Կարծում եմ Պուտինի հետ հանդիպումը անշուշտ էական նշանակություն ունենալու է այս հարցում, բայց ընդհանուր առմամբ կարծես թե կա նախադրյալ խոսել այն մասին, որ Փաշինյան-Ալիև հանդիպումը ընդհանրապես Մինսկի խմբի համանախագահների շրջանակում համաձայնեցված որոշակի տրամաբանության դրսևորում է։ Մենք տեսնում ենք, որ կա գործընթաց համանախագահների միջև, կային քննարկումներ, և դրանք որոշակիորեն ուրվագծվում են արդեն ինչ-ինչ առարկայական զարգացումների մասին ազդակների տեսքով, և այստեղ էլի գալու եմ նրան, որ համանախագահները կարծես թե փորձում են կիրառել հետևյալ բանաձևը, որ հայկական կողմը գալիս է իր օրակարգով, ադրբեջանականն իր, այսինքն այստեղ կա նաև շատ ուղիղ տեքստով արված հայտարարություն համանախագահների, շաբաթներ առաջ, երբ Գեղարքունիքում իրավիճակը լարվել էր, նրանք հայտարարություն տարածեցին, եւ որում ուղիղ տեքստով էին խոսում, որ առաջարկում են կողմերին յուրաքանչյուրի իր առաջնահերթությամբ եւ օրակարգով գա եւ նստի սեղանի շուրջ, այսինքն իմ գնահատմամբ համանախագահները չեն տեսնում որևէ այլ տարբերակ, որը թույլ կտա բերել կողմերին իրենց իրարամերժ դիրքորոշումներով կողմերին բերել որևէ ընդհանուր գործընթացի դաշտ։ Երբ այդ գործընթացը կսկսի տվյալ տրամաբանությամբ, արդեն անկասկած է, որ ավելի երկարաժամկետ հեռանկարում դիրքային խնդիրները կամ դիրքային լուծումները կախված են լինելու, թե յուրաքանչյուր կողմ որքան ամուր կլինի մի շարք ասպեկտներով իր արդեն ներքին կարողությունների իմաստով։ Սա, այսինքն, մի մարտահրավեր է, որը մեզ համար անխուսափելի է, և մենք այստեղ պարզապես պետք է պատրաստվենք ոչ միայն կարճաժամկետ, այլև երկարաժամկետ առումով դիմադրունակ լինել։ Հայաստանի շուրջ գործընթացների համատեքստում վերջերս բավական ակտիվացել են Հայաստանի նախկին երկու նախագահները, Սերժ Սարգսյանը ու Ռոբերտ Քոչյանը։ Այդ ակտիվացումը դուք ինչ հանգամանքներով եք պայմանավորում։ Դե նրանք չեմ կարծում, որ վերջերս են ակտիվացել, նրանք մեծ հաշվով միշտ են ակտիվ եղել, ի վերջո մասնակցել են նաև արտահերթ ընտրությանը, և նրանց առաջնորդած քաղաքական միավորները կամ քաղաքական հողի տակ ներկայացող միավորները հայտնվել են խորհրդարանում։ Այդուհանդերձ Սերժ Սարգսյանի վերջին ակտիվությունը ուշագրավ էր նաև այն իմաստով, որ նա կարծես թե այսպես թիրախավորելով Ալիևին որոշակիորեն իր վրա վերցրեց ինչ-որ կրակ, և իր և այսպես նախկին նախագահների դաշտ բերեց ինչ-որ կրակ, և այս տեսանկյունից նաև հետաքրքիր էր, որ Սերժ Սարգսյանի ելույթներից հետո անմիջապես ասուլիս ունեցավ Ռոբերտ Քոչարյանը, և այդ համատեքստում կարծես թե նրա անդրադարձերը կամ դիրքավորումները պատասխան էին որոշակի հերակաբանավեճի հետ գործում ենք մենք։ Պայքար դիմակայություն ես առիթ ունեցել եմ ասել մշտապես, որ այստեղ բացի նրանից, որ Ռոբերտ Քոչյանը, Սերժ Սարգսյանը կարող են ընդհանուր շատ շահեր և հետաքրքրություն ունենալ ընդդեմ նոր իշխանության, այդուհանդերձ նրանք նաև բավական լուրջ խնդիրներ և քննարկելու հարցեր ունեն միմյանց միջև, և դա հաստատեց նաև Ռոբերտ Քոչյանը, որը մեծ հաշվով նշեց, որ կա շփումներ պարզապես խորհրդարանի շրջանակում, և դրանից դուրս որևէ այլ գործակցություն այդ երկու խմբակցությունների միջև չկա։ Եվ այս տեսանկյունից կարծում եմ, որ Ռոբերտ Քոչյան, Սերժ Սարգսյան այս համատեղ ելույթը կամ զուգահեռ ելույթը ավելի շատ պայմանավորված էր հենց այս անգամանքով, քան իշխանության դեմ որևէ գործողության։ Բայց ամեն դեպքում, այո, հատկանշական էր մի հանգամանք նաև, ես Ռոբերտ Քոչյանի ելույթի մասով եմ ուզում նշել, որ նա փաստորեն ազդարարեց այդ միութենական պետություն կոչված օրակարգի հանդեպ իր լոյալությունը, բայց տեսանք նաև, որ խուսափեց այո կամ ոչ տրամաբանության պարզականքից, այսինքն այստեղ հակված եմ մտածել, որ Ռոբերտ Քոչյանը պարզապես դիրքավորվում է այն շրջանակում, որը թույլ կտա նրան առաջինը արձագանքել, եթե այդպիսի հարց ուղիղ կերպով հայտնվի ռուսական քաղաքականության օրակարգում, և փորձ անեն այդ հարցը արդեն առարկայորեն առաջ մղել Հայաստանում։ Իսկ այդ գաղափարի հայտն է ներկայացնում։ Ես կարծում եմ, որ Ռոբերտ Քոչյանը դիտարկում է այդպիսի գաղափարի հնարավորությունը կամ հավանականությունը, որ այն կարող է X պահի դառնալ
Ռուսաստանի համար առանցքային հետապնդման հարց եւ այո ներկայացնում է այդ հարցը սպասարկելու իր պատրաստակամությունը, այստեղ որևէ զարմանալի բան չկա, Ռոբերտ Քոչյանը մշտապես դիրքավորվել է այդ դաշտում, թե ոչ միայն հեղափոխությունից հետո, այլ նաև հեղափոխությունից առաջ նա ցույց է տվել, որ անվերապահ պատրաստ է սպասարկել ռուսական առաջնահերթությունները Հայաստանում, եւ սա ընդամենը հերթական անգամ դրա արձանագրումն էր, բայց ես կարծում եմ նաեւ, որ այսօր Ռուսաստանը չի դիտարկում այդպիսի առաջնահերթություն, ասկավազան պետական քաղաքականության ընթացիկ դրամաբանության շրջանակում, կասկած չկա իհարկե, որ այսպես սցենարային մակարդակում դա արկա է եւ զարմանալի կլիներ, եթե չլիներ արկա, ընդ որում ոչ միայն հիմա, այլ կարծում եմ միշտ, բայց խնդիրն այն է, եւ կան անշուշտ նաեւ ռուսական շրջանակներ, որոնք կուզեն, որպեսզի այդ օրակարգն առաջ գնա, որովհետեւ այս օրակարգը նրանց համար կարծում եմ միայն քաղաքական այսպես դրսևորման դաշտ չէ, այլ կարող է նաեւ բավական շահութաբեր լինել, շատ փողեր վերցնեն այս օրակարգը Հայաստանում առաջ մղելու համար։ Մենք դրա դրսևորումները տեսանք վերջերս։ Այո, տարբեր փուլերում եղել է, այս դրսևորումները Հայաստանի անկախության ընթացքում տարբեր փուլերում եղել է։ Այսինքն այս պատկերը անշուշտ արկա է, բայց չեմ կարծում, որ Կրեմլի ընթացիկ խնդիրների մակարդակում այդպիսի հարց դրված չէ, մի շարք պատճառներով, որովհետև կարծում եմ այսօր Մոսկվան Հայաստանի վրա քաղաքական ազդեցության խնդիր չունի, միևնույն ժամանակ, եթե այդպիսի հարց է փորձելու առաջ մղել արդեն առարկայորեն, ապա սա կարող է ավելի շատ խնդիրներ առաջացնել, թե Հայաստանի ներսում, թե ընդհանրապես ռեգիոնալ քաղաքականության առումով, ավելորդ կաշկանդող գործող լինի Մոսկվայի համար, քան տալ ինչ-որ հնարավորություններ։ Դեպաբար այդ տեսանկյունից ելնելով կարծում եմ հրատապ չէ ռուսական քաղաքականության առումով։ Պարոն Բադալյան, ամեն դեպքում նորմալ համարում եք, որ երկիրը 10 տարի ղեկավարած նախագահը հայտարարում է, որ անկախություն իր համար բացարձակ արժեք չէ։ Իհարկե սա նորմալ չէ հայտարարության մակարդակով, բայց այստեղ կա հետևյալ խնդիրը, մենք ընդհանրապես այս առումով շատ ենք դատում զուտ հրապարակային հայտարարություններով, որովհետև եթե անգամ հայտարարել, որ անկախությունը բացասական արժեք է, չեմ կարծում, որ սա հանում էր հարցերը, ամենայն դեպս այն քաղաքական դիրքավորումների շրջանակում, որում կա եւ որում դրսեւորվում է Ռոբերտ Քոչյանը, և այս տեսանկյունից նույնիսկ կարելի է գնահատել նրա ազնվությունը եւ անկեղծությունը, այսպես կես կատակ, կես լուրջ, որ նա չփորձեց ձևեր թափել եւ ասել, որ անկախությունը իր համար բացարձակ արժեք է եւ այլն, բայց կրկնեմ, եթե նույնիսկ նա աներ այդպիսի հայտարարություն, սա լիովին հակառակ տրամաբանության մեջ է լինելու այն գործունեության հետ, որ նա ծավալում է, եւ այն բազմաթիվ հարցերում դիրքավորումների հետ, որ Ռոբերտ Քոչյանն ունի։ Այս տեսանկյունից առավել խնդրահարույցը հենց այն է, որ Հայաստանի նախագահի պաշտոնը զբաղեցրած մարդը, 10 տարի այդ պաշտոնը զբաղեցրած մարդը կարող է այդ աստիճան անվերապահ դիրքավորվել մեկ այլ պետության շահերի սպասարկման դաշտում։ Սա է խնդիրը, եւ ոչ թե այն, թե նա ինչ պատասխանեց անկախության բացարձակ լինելու մասին հարցին։ Ի վերջո հասկանալի է, որ ինչքան էլ գնահատենք մենք անկախությունը բացարձակ արժեք, մենք չունենք այնպիսի հնարավորություն, երբ բացարձակ անկախության մասին կարող ենք խոսել, սա հասկանալի է, բայց իհարկե որպես արժեք մենք պետք է արցանագրենք դա, բայց ելի եմ վերադառնում այն մտքին, որ մեր գործողությունները եւ քայլերը պետք է լինեն չափիչը, հետեւաբար եթե կրկնեմ Ռոբերտ Քոչյանը ասել, որ այո իմ համար անկախության բացարձակ է, դա չէր փակելու հարցերը կապված իր գործունեության հետ, եւ մի բան էլ ուզում եմ այս մասին էլ ուզում եմ խոսել, ինձ համար տարօրինակ է, որ ամբողջ ասուլիսի ընթացքում փաստացի չհնչեց հետևյալ հարցը, թե նա ինչ մեխանիզմ, ինչ տարբերակ, ինչ սխեմա է քննարկել այսպես կոչված տարածքների փոխանակման իմաստով Հեյդար Ալիևի հետ, որի մասին մի քանի շաբաթ առաջ, 1-2 շաբաթ առաջ հայտարարեց ամերիկացի նախկին համանախագահ Քերի Քավանոն, նշելով, որ այդ տարածքների փոխանակման գաղափարը, որ եղել է բանակցային օրակարգում եւ ձևակերպվել օրինակ Քիվեստյան տարբերակում, դա Հեյդար Ալիևի եւ Ռոբերտ Քոչյանի քննարկումների արդյունքում ծնված գաղափար է։ Դեպաբար շատ կարեւոր է լսել առաջին ձեռքից Ռոբերտ Քոչյանից, թե ինչ քննարկումներ են եղել, ինչ համաձայնություններ են եղել այդ տեսանկյունից, որովհետեւ անկասկած է Ադրբեջանն այսօր այդ գաղափարը, ես առիթ ունեցել եմ ասելու, այսպես օթից չի վերցնում այդ միջանցքի գաղափարը, դա զուտ կամայականություն չէ,
Ադրբեջանը ակնհայտորեն հղում է անում բանակցային պատմությանը եւ այստեղ շատ կարեւոր է այդ պատմությանը մասնակից առանցքային դեմքի հաշվետվողականությունը հանրությանը, ինչպես է ինչ է ինքը խոսել 20 տարի առաջ եւ ինչպես է հիմա վերաբերում իր իսկ խոսակցությամբ փաստորեն օրակարգ եկած հարցին։ Սա առանցքային հարցներ թերևս այսօր Ռոբերտ Քոչեյանին, միջդեռ տարօրինակ է, որ այդ հարցը չհնչեց ասումիսը։ Ես մի թեմա էլ կուզեի հակիրճ անդրադառնայինք, մի շատ գնահատականների աննախադեպ իրադարձություն այն առումով, որ Հայաստանի ազգային ժողովի նախագահը պատվիրակությունը մեկնում է Ռուսաստան եւ այնտեղ հանդիպում է նրանց ընդունում է Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը։ Դուք հանդիպումը, հա, այս ինչպես է գնահատում եւ ինչ է հուշում Լավրովի հետ այս այս։ Այստեղ առանցքային է այն, որ խոսքը Հայաստանի թիվ 1 ներկայացուցչական կառույցի եւ միակ առաջնային մանդատ ունեցող իշխանական ինստիտուտի մասին է։ Նախկինում էլ կար այդ ինստիտուտը։ Չէ, նախկինում միակ առաջնային մանդատ ունեցողը չէր, այսինքն նախկինում կար նախագահ, Հայաստանը կառավարման կիսանախագահական մոդելի կրող էր եւ բոլորս հասկանում էին, որ խորհրդարանը ավելի շատ ենթակա է նախագահական ինստիտուտին և նախագահական ինստիտուտն էր որպես առաջնային մանդատի կրող դոմինատ։ Հիմա փաստացի միակ ինստիտուտը, որը առաջնային մանդատ ունի, դա խորհրդարանն է։ Հասկանալի է, որ հիմա էլ Հայաստանի խորհրդարանը մեր քաղաքական կյանքում դոմինանտ չէ եւ օրինակ շատ ավելի ենթակա է իր իսկ նշանակած վարչապետին, քան վարչապետն է ենթակա խորհրդարանին։ Բայց ընդհանուր ֆորմալության մեջ, եթե մենք խոսում ենք ընդհանրապես Հայաստանի համար կարևորագույն քաղաքական վճիռների, կարևորագույն որոշումների եւ այլնի մասին, ապա անկասկած է, որ խորհրդարանը թիվ 1 եւ միակ առաջնային մանդատ ունեցողն է։ Հետեւաբար ես կարծում եմ, այստեղ Լավրովը փորձ է արել կամ Լավրովի հետ հանդիպումը փորձ էր շոշափել մեր խորհրդարանի տրամադրությունները, ներուժը, ինչ որ բան փոխանցել կամ ինչ որ բան շոշափել։ Ես կարծում եմ, սա, եթե պայմանական ասենք, ուներ, այսպես ասենք, հետախուզական նպատակ Լավրովի մակարդակում էլ ընդունելության արժանացնելը, որովհետև ընդհանուր առմամբ կարծես թե ամենևս ես չեմ մտաբերում, որ մեր խորհրդարանի նախագահների մոսկովյան այցերի ընթացքում եղել են հանդիպումներ Լավրովի հետ, եթե սխալվում եմ, մարդիկ կլինեն, որ կուղեն, բայց հիմա հաշվի առնելով, թե ինչպիսի բավական ինտենսիվ եւ վճռորոշ արտաքին օրակարգային փուլում ենք, կարծում եմ եղել է տրամադրությունների շոշափումը։ Սա անշուշտ մեզանից չափազանց զգոնություն պահանջող խնդիր է եւ ես հույս ունեմ, որ մեր խորհրդարանական պատվիրակությունը Լավրովի հետ հանդիպմանը ի պատասխան տվել է ազդակներ, որոնք կասկած չեն առաջացնի Հայաստանի ինքնիշխանության գոնե նվազագույն անհրաժեշտ ներուժի տեսանկյունից։ Շնորհակալ եմ հարցազրույցին։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, զրուցում էի քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանի հետ։ Իրադարձություններին շարունակեք հետևել Առաջին լրատվականի եթերում։